Քյարկելեն փոփոխության համար։ Փոփոխություններ մեր քաղաքում Երևանում եւ փոփոխություններ Հայաստանում։ Քյարկելեն որ մեր քաղաքացիները ինքնուրույն եւ ազատ լինեն եւ վստահ լինեն որ իրենք են իրենց քրեիտները։ Մեր քաղաքացիները շատ լավ տարբերում են չորեթացից։ Եվ Երևանում գոնե պիտի որ ընտրակաշարքները նմանազդեցություն չունեն։ Ավելի մեծ է կախվածությունը պետական համակարգի աշխատողների կախվածությունը։ Գունավոր գրիչներ, հատուկ ցալելու ձևեր, սրանք են վտանգավոր, բայց ես կարծում եմ մեր քաղաքացիները ասեն ամեն ինչ տեսել են եւ ճիշտ կողմնորոշվել են։